Բարև ձեզ, ողջունում եմ Արմյուզի մեր հեռուստադիտողներին, սպարողի իրավունքն է եթերում եւ տարբեր վիրուսների ակտիվության շրջանում ենք ապրում, երբ անհրաժեշտ է օրգանիզմի բարձր դիմադրողականություն, որոնք են իմունիտետի զինվորները, ինչպես պահպանել առողջությունը հատկապես մեծ պահքի շրջանում։ Թեմայի վերաբերյալ կզրուցենք Մակի Պարենի համաշխարհային ծրագրի սննդաբան Վարդանուշ Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, Տիկին Պետրոսյան։ Ձեր մասնագիտական խորհուրդներով կօգնենք մարդկանց պահպանել առողջությունը, ամրապնդել իմունիտետը, իմունիտետի զինվորներին կնշենք, որոնք են դրանք, ինչպես սնունդը դառնա իրենց դեղը, փոխանիչ, ինչպես դուք մի քանի անգամ նշում եք, հաջողակեր խոսքերն են։ Այո, թող սնունդը դառնա ձեր դեղը, ուրեմն ինչպես ճիշտ սնվել։ Ինչպես ճիշտ սնվել, անընդհատ կարելի է այս թեմայի մասին խոսել ու նոր բաներ բացահայտել։ Իսկ պահքի շրջանում հնարավոր է։ Պահքի շրջանում առավել ևս հնարավոր է, պահքը ընդհանրապես շատ հետաքրքիր ձևով դառավ, շատ պոպուլյար եւ ավելի մարդիկ սկսել են պահել պահքը, որոշ մարդիկ հոգեվոր հիմքի վրա, որոշ մարդիկ որպես չակերտավոր մաքրվելու, դետոքսանելու, մարմինը հանգստացնելու մեթոդ, որոշ մարդիկ դա օգտագործում են ինչ որ վնասակար սովորությունից հրաժարվելու, ինչ որ մարդիկ իրենց ներսից խորհուրդ են տալիս, ամեն դեպքում փաստային է, որ մարդիկ 48 օր հրաժարվում են կենդանական սննդից եւ օգտագործում են միայն բուսական սնունդ, այսինքն բացառվում է կատնամթերքը, մի անգամ էլ թվենք, միսը, ձուկը, ծովամթերքը, կարաքը, կատնամթերքը, թերքի բոլոր այդ պարունակությունները եւ բաղադրիչները եւ թույլատրվում է միայն լոբեղեն, հացահատիկներ, միրգ, բանջարեղեն, բուսայուղեր, ընկույզներ, սերմեր եւ մեղր, այսինքն այն, ինչ ունի բուսական ծագում։ Եվ հետաքրքիր էր, որ վեբինար է, ես մի շաբաթ առաջ դրա մասին վարում, մտածեցի հաշվեմ տարվա մեջ քանի ահե առաքելական եղեցին, քանի պահքի օր ունի եւ քանի ուտիքի ոչ պահքային օրեր, եւ հաշվի առնելով, որ 5 տաղավարտոներից առաջ 1 շաբաթյա պահքերը, շաբաթվա մեջ 2 օրյա պահքերը, 4 շաբաթի եւ ուրբաթ օրերը եւ մեծ պահքը, ստացվեց, որ գումարային համարյա 168 օր կա պահքային օր եւ 150 քանի օր կա ուտիքի օր, այսինքն տարվա մեջ եկեղեցին, որ ունի խոր ավանդույթներ եւ հիմնավորված է սովորություններ, այդ ամեն ինչը պատահական չի մնում, տարին բաժանում է համարյա կեսով չափ բուսակերության եւ ամենակերության, ինչը շատ հետաքրքիր է, որովհետեւ ներկա ժամանակակից ապացուցահայեն բժշկության բոլոր սննդային ուղեցույցները շաբաթվա 2-ից 3 օր 3 օրը խորհուրդ են տալիս օգտագործել ոչ կենդանական եւ ճարպեր եւ սպիտակուցներ, այսինքն խորհուրդը նույնն է։ Շատ մարդիկ կարծում են, որ պահքի շրջանում օրգանիզմի դիմադրողականությունը կարող է անկում ապրել։ Ոչ մի անկում չի ապրում, այլ հակառակ կենդանարանյութեր են ստանում, սրանով պայմանավորված, բայց այդպես չէ։ Կյանքի երևի կարևորի մասներից մեկը հավասարակշռությունն է, այդ երկուսը պահել եւ ծայրահեղության մեջ չընկնել։ Փաստորեն խոսքը ոչ միայն մեծ պահքի մասին է, այլև ընդհանրապես կյանքում եւ բուսական ու կենդանական օրերը պետք է իրար փոխարինեն, շարունակեն ոչ միայն պահքի ժամանակ, այլև դրանից հետո, եւ մի անհանգստացեք, որ կենդանական օրինակ սպիտակուցների մսի կամ կարակի պակասը կարող է 48 օրում ձեզ բերել ինչ որ մեծ խնդիրների, բնավոճ։ Իհարկե բուսական սպիտակուցի աղբյուրները մի քիչ ավելի լավ վատ են մարսում, մի քիչ ավելի լիարժեք չեն, բայց 48 օրվա ընթացքում նրանք ոչինչի խնդիր չեն բերում, եւ լրիվ հակառակը, քանի որ այդ բուսական սպիտակուցը միշտ զուգակցում է կենդանական սպիտակուցը միսը, ծովամթերքը եւ այլն, տարբեր մսերը, կատնամթերքը իր մեջ պարունակում է նաեւ կենդանական ճարպ, որը այդքան առողջ չի եւ որի մեծ քանակները չեն խրախուսվում ընդհանրապես, այս դեպքում օրգանիզմը ստանում է ինչ որ, այո, այդ չակերտավոր մաքրող ժամանակ, այդ բոլոր հիվանդացին կենդանական օրինակ ճարպերի ներմուծումից, այդ ժամանակ օրգանիզմը հանգստանում է եւ ի վերջո հենց այս ժամանակը որպես պահքի բուսական սննդի ընտրության, ինքը շատ կարեւոր է եւ տնտեսապես, որովհետեւ այս ժամանակ մի քանի 100 տարի առաջ դեռ ոչ մի ուտելիք չկար, կովերին չէին մորթում, կաթը չէին վերցնում, հա, դեռ պտուղները դեռ չէին հասել, ավելի շատ հասանել էր ամբարած հացահատիկները, լոբեղենը, չորացած մրգերը եւ ինչ որ չափով չորացած պահաստավորած բանջարեղենները, դրա համար ինքը եւ տնտեսապես հարմար է եւ ֆիզիկապես օրգանիզմի համար նոր կյանք սկսելու գարունը նոր կյանք է բերում, նոր սկիզբ, այդ ձմեռվանից հետո ուժերը հավաքելու, մի քիչ ավելի հանգստանալու, եւ այդ բառը մի քիչ լավ բառ չի, բայց չակետավոր օրգանիզմը մաքրելու, օրգանիզմը մաքրելու համար ինքը իդեալական ժամանակ է։ Եվ ինչով ենք մաքրում օրգանիզմը։ Ինքը մաքրում եք առաջին չուտելով
հուսակենթանական, այսպես ասեմ, ծագման սննդամթերք, որովհետև, բայց այդ ի ասեմ, ես բուսակերության քարոզարշավ ընդհանրապես չեմ անում եւ հավասարակշռում ենք օրգանիզմում ընդհանրապես խոսքը հավասարակշռության մասին է եւ փորձ ցույց տալի, ոչ մենակ փորձ, այլ հետազոտությունները ցույց են տալիս, որ ոչ բոլորն են կարողանում իհարկե սնվել կենթանական սննդով եւ այլն, բայց կենթանական ինչով են, կամ մակրում առաջինը վերադառնամ հարցին, կենթանական սնունդը իր մեջ պարունակում է հագեցած ճարպաթթուների մի մեծ բեռ առաջին, որը սիրտանոթային հիվանդությունների ռիսկի պատճառ է, իսկ մեր հանրապետությունում սիրտանոթային հիվանդությունները եւ մահացության եւ հիվանդացության եւ հաշմանդամության առաջին տեղերում են։ Երկրորդը արդյունաբերական մեծ աճի հետ եւ կատնամթերքը եւ մսամթերքը դարձել են ոչ մենակ օգտակար նյութերի, ցավոք պետք է նշենք, որ դարձել են նաեւ որոշակի հորմոնների, անտիբիոտիկների եւ ոչ այդքան օգտակար նյութերի աղբյուր, որոնց մարսելու համար օրգանիզմին բավականին էներգիա է պետք։ Երկրորդը մենք ինչ անում ենք, այդ նյութերը չենք մտցնում օրգանիզմ, որպեսզի օրգանիզմը հանգստանա եւ կարողանա վերականգնվել, որպեսզի այդ հաջորդը մակրի։ Եթե պարզենք, նշանակություն չունի սառեցրած, հա, ներմուծած միսես օգտագործում, թե տեղական արտադրության հակաբիոտիկներ կարող են լինել եւ թարմասին։ Եվ այստեղ հիշում ես մոռացված այն ուտելիքները, որոնք բուսական են, մասնավորապես լոբեղենը, հացահատիկները, ՄԱԿ-ի համաշխարհային պարանի ծրագիր արել էր հետազոտություն, պարզվել էր, որ մարդիկ լոբեղենը ընդունում են որպես ձմեռային դժվար մարսվող երեխաները չեն ուտում ուտելիք, որը միայն օգտագործվում է հազվադեպ այդպես ավանդական ճաշեր պատրաստելու մեջ։ Այնինչ լոբեղենը բուսական սպիտակուցի արտակարգագույն աղբյուր է, պետք է ուղղակի մի քիչ հմտանալ, ինչպես պատրաստել, ոնց պատրաստել, որպեսզի եւ մարսողական խնդիրները քիչ ուտեն եւ երեխաները ուտեն եւ ընտանիքի բոլոր անդամները ուտեն եւ իրենք ոչ միայն պահքի ժամանակ, այլեւ տարվա այն մնացած ոչ ուտիկային օրերին կարող են լինել սպիտակուցի արտակարգ աղբյուր։ Իրենք, որպես խորհուրդ ասեմ, ներծծման համար շատ լավ են, սպիտակուցների ներծծման համար լոբեղենի շատ լավ է համակցությունը հացահատիկների հետ։ Երրորդը այս կետն է, որ մոռացված լոբեղենը այս դեպքում առաջ է գալիս եւ ինքը լավ սպիտակուցների աղբյուրը ինչի լավ, կենթանականին։ Չնայած ինքը լավ ամբողջական բաղադրություն չունի եւ այլն, բայց ինչու լավ, որովհետեւ իր հետ հագեցած ճարպ չկա։ Այն ճարպերը, որոնք յուղերն են, կարակներն են, հա մսերի յուղայնությունը, որը բերում է սիրտանոթային հիվանդությունների ռիսկի։ Չորրորդ, գուցե ամենակարևոր պահքի ֆիզիկական առողջության վրա կետերից մեկը եւ կետը դա բանջարեղենի շատ օգտագործումն է, որտեղ նորից մարդիկ, որ չգիտեն ինչ ուտեն, սկսում են ուտել բանջարեղեն եւ միրգ։ Իրականում բանջարեղենի միրգի օգտագործումը մեր հանրապետությունում էլի մեր հետադոտությունը ցույց են տվել եւ ոչ միայն մեր, որ նորմալիզացած է մի քանի անգամ, զարմանալի է, որովհետեւ Հայաստանը համարվում է մրգի բանջարեղենի երկիր, հիմա արդեն հասանելի 12 ամսվա, բայց մարդիկ քիչ են օգտագործում, քիչ են սպառում, քիչ են սպառում, տարբեր պատճառներ կան իհարկե, բայց պահքը այդ առումով շատ լավ հիշեցում է, որ այո, կյանքում կան սառածրած բանջարեղեն, չորածրած բանջարեղեն, ավելուկն էլ է բանջարեղեն, մեկ-մեկ այլանում ուստի թում ուտել, մարդիկ առօրյայում դրան քիչ են ուտում, որտեվ հագենում են այն կենթանական սնունդով։ Եվ քանի որ այս դեպքում ուղղակի չի կարելի, մարդիկ սկսում են մտածել, հնարել, ինչ-որ բան գտնել, նոր բաներ պատրաստել, և այդ բուսական սնունդը մտնում է մտնում է բուսական նկատի ունեմ միրգ, կանաչեղեն, բանջարեղեն, հատապտուղներ ճաշատեսակների մեջ։ Ինչու է սա երևի թե ամենակարևորը, որովհետև ամենաշատ անտիօքսիդանտների եւ վիտամինների, այսպես ասենք, քանակ կա հենց բանջարեղենի մեջ, որը ցավոք մենք շատ քիչ ենք օգտագործում, եւ իր մեջ եւ այդ անտիօքսիդանտների եւ բջանյութի մեծ քանակների հետեւանքով հենց այս խումբն է, որ կանխարգելում է եւ սիրտանոթային հիվանդությունների եւ մի շարք ուռուցքներ եւ աղիքների միկրոֆլորայի համար է լավ, եւ ինչպես սկսեցինք մեր զրույցը, այդ իմունիտետը բարձրացնող, կարգավորող զինվորներից մեկն է, որովհետեւ աղիքների միկրոֆլորայի կարգավորումը իմունիտետի կարգավորման մի էտապներից մեկն է։ Ու նաեւ կարող ենք ասել, կենթանականի հետ պարտադիր է բանջարեղենի համակցումը օրգանիզմի համար, ճիշտ է։ Եվ պահքի ժամանակ մարդիկ սկսում են նաեւ ինչ որտեղ հոգևոր սննդին ուշադրություն դարձնել, եթե դրահի վրա հիմնված չեն սկսել, որովհետև սնունդը, որը բացառապես բաղկացած է բուսական հիմքից,
ինքը բերում է ավելի հոգևոր աշխարհի զարգացմանը, ուզեք թե չուզեք։ Դրա համար մարդիկ, ովքեր նույնիսկ ուքիլ կարող եք տեսնել ձեր շրջապատում, մի տարի որպես մաքրում են անում օրգանիզմը, երկրորդ տարին են անում որպես պահ, երրորդ անգամ գնում են արդեն պատարակների, չորրորդ անգամ, չորրորդ տարում արդեն ինչ-որ հոգևոր էլեմենտներ են զգում իրենց մեջ, որտեղ կենթանական սնունդը դա այդքան եվրոպական բժշկության չէ, ինչքան արևելյան բազմահազար տարիների բժշկության հայտնագործություններից է, որ կենթանական սնունդը դարձնում է մարդուն ավելի իհարկե մարտունակ, երկրին կպած, ագրեսիվ, իսկ բուսականը հակառակը զարգացնում է մարդու միջի հոգևոր էլեմենտները, այնպես որ եւ հոգևոր աշխատանքը, որը եկեղեցին մտցում է, որը կա իրականում պահքի հիմքի մեջ, եւ ձեր ֆիզիկական մարմնի համար այսքան առավելությունները իրենց դարձում են հիանալի մի ժամանակ, որը ուղղակի ափսոսը չօգտագործել։ Այսինքն մեծ պահքի շրջան այդ պահեցողությունը ոչ թե վնասելու է օրգանիզմին առողջությանը, այլ հակառակը բալանսավորելու։ Շատ լավ հարց տվեցիք, ընդհանրապես այդ պահեցողությունը եւ կոնկրետ սննդի վերաբերյալ քիչ ուտելը, կյանքի մնացած դրսեւորումների մասին չխոսենք, ինքը հիմիկվա ապացուցահայն բժշկության երկարակեցության պայմաններից մեկն է, այսինքն մարդիկ ավելի երկար են ապրում, ինչքան քիչ են ուտում։ Եվ կա նույնիսկ այսպիսի տեսություն, որը տեսություն է իհարկե, որը գտնում է, որ մարդ իր կյանքի ընթացքում ունի այն քանակի ուտելիքի նորմա, ինքը պիտի այդ ինչքան ապրի, այդ այն քանակը պիտի ուտի, այդ այն քանակը ինքը կարող է ուտել 40 տարում, ու եթե շատ ուտի, եւ կարող է այն քանակը ուտել ասենք 80 տարում, եթե մի քիչ քիչ ուտի։ Եվ նույնիսկ այդպիսի հայտնի խոսքա, որ մեր գերեզմանը մենք փորմենք մեր ատամներով։ Սա հետաքրքիր բացահայտում։ Եվ իհարկե կարևոր է ինչ ես ուտում եւ այլն, բայց ինչքան ուտելն էլ այս դեպքում կարևոր է, եւ վերջին մի քանի տարիներին ճապոնական գիտնականներից մեկի հայտնաբերումը, որ օրգանիզմի ընթացքում, որ օրվա ընթացքում ցանկալի է պատուհան ունենալ չուտելու, եւ օրգանիզմի մեջ այդ եւ օրվա մեջ այդ պահեցողությունը մտցնել 24 ժամից ասենք միայն 6 կամ 8 ժամվա ընթացքում հաց ուտելով, մնացածը սովի մեջ դնելով, Նոբելյան մրցանակ շահեց, որովհետեւ ապացուցել էր, որ դա բերում է օրգանիզմի հակառուցքային ընդունակությունների մեծացման, այսինքն այդ ապոպտոզի, երբ որ մարդիկ, երբ որ վատ օրգանիզմները շատ շատ հանրամաճելիացած ինքն իրան մահանում են, հա, իրենք իրենց սպանում են։ Սովով, հա։ Այո, սովով։ Եվ սովաբուժությունը ինքը վաղուց եղել է բուժման հզորագույն մեթոդներից մեկը, այստեղ իհարկե պետք է անպայման նշել, որ ինքը բուժում է, դրա համար ընդհանրապես խորհուրդ չեմ տալիս որևէ մեկին ինքնուրույն որոշել սովի, ասենք որոշել սով եմ պահում, այսինքն չեմ ուտում, հա, այսօրվանից։ Այսօրվանից չեմ պահում, դա շատ դժվար է, ես ինքս 15 տարից ավելի երևի սովաբուժության փորձ ունեմ եւ պրակտիկայում, եւ ինքը շատ բարդ է, հատկապես այն մարդկանց համար, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ։ Դա կարող է սրացնել, կարող է ոնց որ հայերն ասում են, ոնց սարքել տեղաչ կանալ եւ այլն եւ այլն եւ այլն, հիշեք, որ դա բուժում է, եւ այդ բուժումը բնականաբար ինչպես բժշկի հսկողությամբ պիտի լինի։ Վստահեք, պրոֆեսիոնալն է։ Այս դեպքում ճարպերի կարևորությունը, եթե անդրադառնանք, որ ճարպերն են կարևոր օրգանիզմի համար եւ որոնք պետք է բացառել, ոչ միայն կարևոր չեն, այլ վնաս են հասցնում ուղիղ։ Հետաքրքիր հարց է, որտեղ հիմնականում բոլորը սպիտակուցներին են նայում եւ հացերն են անում։ Ճարպերի վրա ոչ ոք ուշադրություն չի դարձնում, այնինչ ճարպերը շատ կարևոր են եւ մտավոր աշխատանքի համար եւ ամեն համարի ամենտեղ։ Եվ մեր էլի պարոնի համ աշխարհային ծրագիրը արել է սովորութային փոփոխությունների համար հետազոտություն Հայաստանի ազգապնակչության, ինչ է ուտում, ոնց է ուտում, պարզվել էր, որ շատ են օգտագործում միջանկյալ ճարպոտ սնունդը, այսինքն նախաճաշի ճաշի ընթրիքին միշտ ինչ-որ աղի, յուղոտ, քաղցր միջանկյալ սնունդ կա, որը չարաշահում է։ Ինչու է վատ կասել, քաղցրն էլ է ճարք։ Չէ, քաղցրը ճարպ չի, քաղցրը աթխաջուր է, ճարպերի մեջ մտնում են կենթանական ճարպերը, կարակը, յուղոտ, մսեղենը, ձկնեղենը, կատնամթերքը, յուղոտ, հալածյուղը, բուսականներից բոլոր տեսակի բուսայուղերը, եւ մտնում է մարգարինները, սպրեդները, որոնք մշակված են կաբլիկների տեսքով։ Այո, այստեղ այդ միջանկյալ սնունդների բոլոր տեսակի աղի ձողիկների պատրաստի թխված կաբլիկների վաֆլիների մեջ կա մի բնականաբար, երևի բոլորն էլ գիտեն, որ կարագ չի լցվում, որովհետեւ շատ ավելի թանկ կլիներ, մտցվում է մարգարինա նման ճարպեր, եթե հիշեք այդ մը ժամանակին, այո, կարագ, քանի որ վնասակար էր, մարդկությունը զարգացավ եւ տեղ
tehnologiile pe smășacheți, stați feți arțung, care dreta dar av ksovi. Sunt că margaine, ira e uțam busagan dete, băieți, ira garut fațcova în pese pohfați, chimia pes, gordaranum. Vor dar nume încă ksovi. Da, margaine e șat ieri care pentru bolorul de apahare, țin octa gordă, țin parte, veți vorbi că sirta în taineri, hivanuțneri. Magar dacă barța asta, e de rasat transjarpiri, șnori, vor avea canait transjarpere, vor un Orenkov piti maknășven arten, Hayastanum der ce bat în tanul maknășven, evident norma ga, e parte, voi evident norma e de barțar, berumen, sirtan tain, hivanuțneri, către cagi. Evident, șat շատ սահմանափակ woman բոլորի երկրներում, մասնավորապես fast food-երում եւ այսպիսի արագ ուտելիքի արտադրությունը, որտեւ հենց այդտեղ էլ օգտագործվում է։ Ու երևի շաքարին համապատասխան ինքը վտանգավոր է հենց այդ բոլոր արագ ուտելիքների մեջ, որտեւ երևի թե բոլորովթել այնքան միամիտ չեք, որ հավատում եք, հասկանում եք, որ ասենք այդ նույն ֆրիները, որոնք տապակվում են, երբեք դեթը արագ չի փոխվում, այո, երբեք այդ թխված կաբլիկների մեջ կարագ չի լցվում եւ այլ եւ այլ։ Ես շատ ուրախ կլինեի, որ մեր պետությունները, ու մենք կաշխատենք այդ ուղղությամբ, օգնենք կառավարությանը, որպեսզի տրանսճարպատությունն էլ մագնանշան, ինքը իհարկե երբեք ես ճանապարհ չի եղել, բայց մի քանի տարիների ընթացքում հնարավոր է սպառողը գոնե տեղեկանա, ինչ կար սրա մեջ։ Եվ կարող ենք ասել, որ հենց այս ճարպերն էլ բերում են ավելորդ քաշի։ Ավելորդ քաշի բերում են ըստ էության բոլոր ճարպերը, որտեղ իրենք շատ կալորիական են եւ քանակի մեծ օգտագործումը բերում է ավելորդ քաշի։ Ավելի շատ հակված են բերելու ավելորդ քաշի կենթանական իհարկե ճարպերը եւ իրենք իրենք բարձրացնում են նաեւ սիրտանոթային հիվանդությունների եւ որոշակի օգուտների ռիսկը։ Եվ դրա համար օրվա ընթացքում սահմանափակվում է իհարկե կախված տարիքային խմբերի, բայց միջին ասենք 1 թեյ գտալ կարակ, օրինակ կենթանական յուղ եւ 1-ից 2 թեյ գտալ բուսական յուղ։ Այ կան լավ բուսական յուղեր, ի հակադրություն ես նույն զորքի մեջ տրանսճարպատթուների, կոչվում են օմեգա 3 ճարպատթուներ, որոնք բուսական ճարպատթուներ են եւ չեն արտադրվում օրգանիզմում։ Իրենք օրգանիզմը պետք է միշտ ստանա դրսից։ Ցավոք ինքը շատ պարունակում է ծովային մթերքի մեջ, ինչի ցավոք օտեր ենք ծովչում են եւ օվկիանոսային ձկնամթերքի մեջ հատկապես սառը օվկիանոսների եւ մենք ունենք դրա փոխարեն կտավհատի յուղ, թարմ քամած ցանկալի եւ ունենք արդեն արտադրողներ, որոնք թարմ քամած կտավատի ձեթ են, ձեթ բուսայյուղ են արտադրում։ Դա կարելի է օգտագործել եւ կարելի է օգտագործել ընկույզներ, որոնք մեր սովորական պոպոկ ընկույզը, որ էլի պարունակում է օմեգա 3-5-ից 8 հատորական։ Օմեգա 3-ը հենց ընկույզի տեսքից երևի կարող ենք հասկանալ, որ ինքը ուղեղի աշխատանքի համար է շատ լավ, ինքը հիմա դեպրեսիաների դեմ բուժման բավականին լավ գործիք է, իսկ ավանդապես ինքը օգտագործում է, չնայած այնքան էլ ավանդապես չի, որտեղ ինքը նոր է հայտնաբերվել, բայց ինքը օգտագործում է իր հակաբորբոքային եւ հակաալերգիկ ազդեցությունների համար։ Գիտեն, COVID-19-ի պայմաններում ավելորդ քաշ ունեցողները հատկապես խնդիրներ ունեն, խոցելի են համարվում, հա, ինչպես վերահսկել քաշը, ինչպես որոշել ավելորդ է այն թե ոչ, անցել է արդեն հնարավոր սահմանը, մարմնի զանգվածի ինդեքսը։ Նախ, այո, հաստատենք, որ COVID-ը ավելի բարդ է ընթանում եւ ավելի երկար մարտություններ է ունենում այն մարդկանց մոտ, ովքեր ունեն շաքարային դիաբետ, ովքեր ունեն ավելորդ քաշ եւ ովքեր ունեն քրոնիկ սիրտանոթային հիվանդություններ։ Այո, ինչու, որովհետև ավելորդ քաշը տարբեր մեխանիզմներով եւ իր բորբոքային պրոցեսների ուղղությամբ եւ թոքերի շնչական ծավալների չեցման բերում է այդ ռիսկերի բարձրացմանը, ոնց որ այո, կոവിഡ്ով վարակվել ճարպային ճարպակալման հիվանդների խորչի տրվում, որտեղ ընթացքը դժվար է։ Բայց լավ ասեցի, չէ, խորչի տրվում։ Հատկապես պետք է զգուշանան, այո։ Պետք է զգուշանան, այո, պետք է զգուշանան։ Ինչ վերաբերում է ոնց չափել կարծոք ավելորդ քաշ թե չէ, ինքը շատ իհարկե տարբեր մոտեցումներ ունեցող խնդիր է, կա ինդեքս մարմնի զանգվածի ինդեքս, որը կարելի է բացել իհարկե կամ հիմա կարող եք չափել, նայել ինքը քաշը կիլոգրամներով բաժանած հասակի քառակուսուն, ասենք 60 կիլոգրամը բաժանած 1.60 անգամ 1.60, ներքևում քանորդում 1.60 անգամ 1.60, ինքը կիլոգրամ մետր քառակուսի է, այսինքն կիլոգրամով քաշը բաժանած մետր անգամ մետրով, հա, ինքը եթե ստացվում է մինչև 20
19-ին շնորհավորում ենք, որովհետև դա չենք շնորհավորում կնեք, դա ցածր քաշ է, շնորհավորելու դեռ ոչ մի բան չունենք։ Ինքն էլ ունի ճարպակալում շատ հեռու է, բայց ունի որոշակի խնդիրներ, հատկապես կանանց մոտ ռեպրոդուկտիվ շրջանի հղիության դժվարություն կարող է լինել, տնտեսաբերությունների ժամանակ բարդություններ եւ այլն։ Այդ պետք է շնորհավորեմ մարդկանց, ովքեր ունեն 20-ից մինչեւ 24-5 մարմնի զանգվածի ինդեքս։ Այս դեպքում նրանք խնդիր չունեն, մեջտեղում են։ Համարում ենք որպես նորմալ, եւ ինչպես է որոշվել այս մարմնի զանգված ինդեքսը Ամերիկայի մեծածավալ հետազոտությունների վրա, տեսել են ինչքան ռիսկ կա քաշի եւ հիվանդությունների։ Ընդամենը ինքը ցույց է տալիս այս քաշը, ինչ ռիսկ ունի որոշակի հիվանդությունների, դրա համար մենք իրեն այսպես դնում ենք առողջ ռիսկայինությունը պակասը եւ նորմայի մեջ է քաշը։ Նորմայի մեջ ինքը 0 է։ Իդեալական համարում եմ մարմնի 21 զանգված ինդեքսը, մարմնի զանգվածի 21-ը ինդեքսի ցուցանիշը, հա։ 21 ցուցանիշը։ Այո, որը որ իդեալական է համարվում, բայց 20-ից մինչեւ 24-ին նորմալ։ Եթե բարձանում է մինչեւ 29-ը, համարում ենք որպես ավելորդ քաշ։ Սա դեռ ճարպակալում չի, որտեղ ճարպակալում արդեն քրոնիկ հիվանդությունների 3 etapներով է սկսվում, երբ մարմնի զանգվածի ինդեքսը 30 եւ բարձր է։ Ինքը իհարկե չի հաշվում հղիների մոտ, երեխաների մոտ, մեծահասակների մոտ, սպորտսմենների մոտ եւ ընդհանրապես ցույց տալիս, թե ձեր հասակի մեջ ինչքան զանգված կա։ Այստեղ գալիս է երկրորդ խնդիրը, թե այդ զանգվածը ինչքանով իսկապես նայած որտեղ է տեղավորված ու ինչքան ռիսկայինության հետ է կապված, որտեղ երևի արդեն շատերը գիտեն, որ որովայնի վրայի ճարպը ավելի մեծ ռիսկային է, քան եթե գոտկից ներքև ճարպակալումը տանձաձև կամ կանացի է։ Դրա համար կա երկրորդ ինդեքսը, դա մարմնի զանգվանա որովայնի շրջագիծի ինդեքսն է, բաժանվում է ազրի շրջագծին։ Բաժանվում է ազրի շրջագծին։ Այո, իմ Facebook-ի էջում գրել եմ, որպեսզի թվերը չմոռանաք, կարող եք բացել այնտեղ նայել։ Կառուցվածքի տիպից էլի կարող է բաժանվել 3 մասի։ Եվ վերջապես կա մի հատ մի խնդիր, որը կանադական ճարպակալման մասնագետներն են դա միշտ բարձացրել եւ իրենք ունեն առանձին սանդղակ բաժանման։ Ինչքան դուք ունեք հիվանդություններ հիմա ավելորդ քաշի հետ կապված եւ ինչքան չունեք։ Այսինքն փաստացի իրենք ունեն, դու կարող եք ունենալ բարձր մարմնի զանգված, բարձր մարմնի զանգվածի ինդեքս, բայց նախ ռիսկ չունենաք ոչ մի, որտեղ գենետիկան լավ լինի, տարիքը լավ լինի, ոչ մի նախա գործոններ չլինեն, այդ դեպքում դուք համարվեք առողջ։ Դա էլ հետաքրքիր մի ուրիշ մտածում է։ Ամեն դեպքում պետք է ճանաչել ինքները ձեզ, հաստատ իմանալ մարմնի քաշը նորմալ է թե չէ, եւ այդ կառավարման process-ը մի լուսավորորը սկսել, որ գալնի ունենք այսօր։ Մենք ավելի հաճախակի պիտի ձեզ հյուրընկալենք, որովհետեւ բազմաթիվ հարցեր մնացին անպատասխան ու օգտակար խորհուրդները իսկապես պրակտիկորեն լսելի են դառնում հեռուստադիտողներին, մեղրի օգտակարության մասին չխոսեցինք, կարճ ասենք, որ քաղցրակերների համար լավագույն փոխարինիչն է պահքի շրջանում, օգտակար է բոլորի համար եւ ես համանապակեք երկու թեյ գտալով ամեն դեպքում եւ զգուշեղեք եւ մի տվեք ընդհանրապես երեխաներին, դա էլ իմ մասնագիտական ճանապարհին օրինակ հետաքրքիր բացահայտում է, որ բոտուլիզմի վտանգը մինչեւ 1 տարեկան երեխաներին, մինչեւ 1 տարեկան մյուսների դեպքում օգտակար է, եւ ընդհանրապես ամեն փոքր բացվող արևով եւ ծաղկով քաղցրացրեք ձեր կյանքը ու հանեք շաքարը։ Ավարտեցինք դրական քաղցր նոտայով, հարգելի հեռուստադիտող սպարողի իրավունքներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք Մակի Պարենի համաշխարհային ծրագրի սննդաբան Վարդանուշ Պետրոսյանի հետ, կհանդիպենք վաղը։